Mikado. Pregomesh to երբեք չենք պատկերացնում, որ մեր երկը այսպիսի մեկնաբանություն կունենա։ Այսպիսի լավ ու հետաքրքիր գոր հավանեցիք։ Շատ եմ սիրում Միկադո խմբի այս ճանապարհը, որը նրանք արդեն անցել են։ Այս կատարման մասին կարող եմ ասել, որ ռիթմ սեկցիան ավելի հզոր էր, քան խմբի մնացած պարագաները, ինձ թվում է, որ ինչ-որ հում բան կար այստեղ, մի քիչ Գարիկին ավելի շատ լսեք, այդքանը։ Շնորհակալություն։ Էմմի, սա երևի հայկական նոր շոու բիզնեսի մեջ ամենաբարդ երգերից մեկն է, և այս երգը ընտրելիս պետք է լինել շատ վստահ և ժամանակ ունենալ շատ, որպիսի ավելի լավ տիրապետել ամեն մանր նոտաները, որոնք կան այս երգի մեջ։
անկեղծ եմ ուզում ասել, այս երգը ես բացի Սիրուշոյից ուրիշի կատարմամբ ուղղակի չեմ կարող պատկերացնել, երևի թե դա էր պատճառը, որ մի քիչ ինձ խանգարեց, բայց այնուամենայնիվ էլի ողջունելի է, շատ գեղեցիկ լավ երգ եք ընտրել, ինչի համար ես շնորհավորում եմ ձեզ, Ավետին և Սիրուշոյին։ Շնորհակալություն, Անդրե, կողմնակից ես ընկերներիդ հետ, թե այս մեկնաբանությունը սրտովդ էր։ Ես ընդհանրապես կողմնակից եմ էքսպերիմենտների, նոր ամեն ինչի, լինի դա լավ, լինի դա վատ, ես ամեն դեպքում ես իսկապես ողջունում եմ, որովհետև ձեր տարբերակը բավականին հետաքրքիր էր։ Իսկ միկադոյական է։ Մեծն լեգենդար Կոմիտասը, երբ որ այդ իսկապես այդ խաղերը Պրեգոմեշի արել է, դա իսկապես չկուն ձայնալարեր են պետք և ժամանակ է պետք դրա համար, բայց քանի որ X ֆակտորում։ Եվ ուրախալի փաստ է, մենք ժամանակ այդքան էլ չունենք, ունենք ընդամենը 4-5 օր, որպեսզի ամեն ինչը կարողանանք։ Ես շնորհավորում եմ և Գարիկին, և Միկադոյին, հետաքրքիր է ինձ համար, ամենայն դեպս այս խումբը ինչի համար, որտեղ միակ խումբն է, որ X ֆակտորի առաջին համերգից մինչ այս 6-րդ գալա համերգը նրանք երգում են հայերեն, իսկ դա արդեն իսկ ողջունելի է։ Շնորհակալություն, Անդրե, և լսենք խմբի ղեկավարին, Գարիկ։ Ես կարծում եմ, որ Միկադոն շատ մեծ քայլ արեց այն ուղությամբ, ինչը որ նա բռնել է, նրանք ունեն մի նպատակ ամեն երգի հետ ավելի ճանաչելի դարձնելու իրենց մոտեցումը ընդհանրապես երաժշտությանը և ուղղակի հաշվի առնելով իրենց տարիքը և իրենց փորձը, ես կարծում եմ ահրելի աշխատանք են նրանք կատարում և ես ողջունում եմ ուղղակի նրանց դուխը և նրանց մոտեցումը ես ամեն ինչին, որովհետև այլ է ուղղակի դա անել, այլ է մրցույթի շրջանակներում իրոք դիմել ռիսկի, իսկ դրանք այդ ռիսկին դիմում են, ես ողջունում եմ ձեզ, ապրեք, շատ հրաշալի գործ եք արել։ Մաշ, ինչ կասես քեզ համար, բարդ էր մտնելու այս երգի էներգետիկայի մեջ։ Չէ, որովհետև կարողացանք ամեն բան զգալ, որքանով դա ստացվեց փոխանցել, դա արդեն հանդիսատեսի ու հեռուստատեսի պարզ կլինի, բայց հիմա շնորհակալական խոսքեր միշտ են լինում, ես ուզում եմ փոխարինենք մենք այս անգամ շնորհավորանքի խոսքերով։ Առաջին հերթին ուզում եմ շնորհավորենք մեր շատ սիրելի Անդրեին վաստակավոր արտիստի կոչում ստանալու համար, երկրորդ հերթին մեր շատ սիրելի ղեկավար Գարիկի անցած ծնունդն ենք շնորհավորում եւս մեկ անգամ, բարով ես ծնվել Պապոյան, և ամենակարևորը, ուզում ենք շնորհավորել Սիրուշոյին մայրանալու առիթով, կարծում եմ դա ամենակնքուշ բերկրանքն է, հուսամ իրենց երկուսին էլ դուր կգա տարբերակը։ Շնորհակալություն, Մաշ, ձեր բարգավներ, նրանք ստեղծվել են ու ծնվել են, նրանք ելել են, որպեսզի իմանա հայոց աշխարը, որ արդար ու հրաշալի ու նոր է նրանց ճանապարհը, 0-3 համարի դեպքում, Միկադո։ Շնորհակալություն։